Ֆուտբոլը մնաց առանց արքայի 20-րդ դարի լավագույն ֆուտբոլիստը միացավ հավերժի ճանապարհ բռնած մյուս լեգենդերին՝ Մարադոնային, Գարինչային եւ մյուսներին, եւ ինչպես ինքն է խոստացել, նրանց հետ ֆուտբոլ կխաղա երկնքում։ Մունդիալ 2022-ը Պելեի վերջին ֆուտբոլային հեքիաթն էր։ Անգամ ծայրահեղ վատառողջ վիճակում նա դիտել է Բրազիլիայի բոլոր խաղերն, իսկ վերջում քաջալերել Նեյմարին ու Մբապեին, նաեւ շնորհավորել Մեսիին։ Պելեն աշխարհի ամենահայտնի մարզիկն է, ինչպես 20, այնպես էլ 21-րդ դարում շատ ֆուտբոլասերներ միլիոնների խաղն ասոցացնում են հենց Պելեի հետ։ Ծայրահեղ բարդ ճանապարհ անցած բրազիլացին աշխատասիրության ու նպատակասլացության շնորհիվ ունեցել է նաև աներևակայելի փառք։ 17 տարեկանում նա խաղացել է աշխարհի առաջնությունում ու դարձել պատմության միակ ֆուտբոլիստը, որը 3 անգամ դարձել է աշխարհի չեմպիոն։ Պելեն նաև Գինեսի ռեկորդագիր է, նա կարիերայում խփել է 1000-ից ավելի գոլ։ Միայն Բրազիլիայի հավաքականում ֆուտբոլի արքան 92 խաղում դարձել է 77 գոլի հեղինակ։ Պելեն կյանքի լավագույն տարիներն անցկացրել է իրեն աստղ դարձրած բրազիլական Սանտոսում, թեպետ առաջարկներ ունել նաև Ռեալից ու Միլանից, սակայն 20-րդ դարի լավագույն ֆուտբոլիստը չի ափսոսացել դրա համար։ Եվրոպական մեծ փողերը նրան չեն գայթակղել։ Մեկ առիթով նույնիսկ ասել է. Մեր օրյա ֆուտբոլի ամենամեծ չարիքը փողն է։ Գլխումս չի տեղավորվում, որ ֆուտբոլիստները մտածում են ոչ թե այն մասին, թե որքան են սիրում խաղը, այլ որ ամենալավ գործարքը ստանան։ Մի տարի այս ակումբի տարբերանշանն են համբուրում, հաջորդին մեկ ուրիշի։ Մեծ փողերը կսպանեն իսկական ֆուտբոլը։ Պելեին հաճախ էին հարցնում, թե երբ է ֆուտբոլում հայտնվելու նոր արքա։ Իմացեք, որ երբեք, քանի որ ծնողներս այլևս ոչ չեն։ Սա իր պատասխանը։ Այսուհետև ոչ չէ նաև Պելեն, բայց նրա անզուգական խաղը, ֆուտբոլը գեղեցկացնող նրա հնարքները երբեք չեն մոռացվի ֆուտբոլում։ Պելեն հավերժ կմնա ֆուտբոլի արքա, լեգենդի մահվան կապակցությամբ Բրազիլիայում երրորդ սուք է։ Աշխարհը Պելեին վերջին հրաժեշտը կտա հունվարի 3-ին։ Արամ Մանուկյան, Էպիկենտրոն։